Նպկը կատարվել էր անցյալ տարվա աշտանը։ Նոեմբերի 2-ին Ջրվեջ համայնքի մի բնակչուհի ոստիկանության Կոտայքի բաժնում հաղորդում էր տվել, որ հոկտեմբերի 31-ին ժամը 13-ի սահմաններում 35-ամյա Ամուսինը Բալահովիդ Գյուղ գնալու նպատակով դուրս է եկել տնից եւ չի վերադարձել։ Տարաբնույթ вориնողական աշխատանքներից հետո նոեմբերի 12-ին ոստիկանության Կոտայքի բաժնում սպանության հatkarիչներով քրեական գործ հարուցվեց։ Համալիր ու բազմակողմանի միջոցառումների արդյունքում տեղեկություններ ստացվ Գամիա տղամարդուն սփանել է Բալահովիթ Գյուղի 25-ամյա մի բնակիչ, որին ոչ այդ ոչ էլ հաջորդ օրերին հայտնաբերել չհաջողվեց։ Ավելի ուշ օպերատիվ տվյալները հիմնավորեցին նաև նախաքննությամբ ձերբերված Բավարար հarapացույցների համակցությամբ։ Ապրիլի 28-ին Քրյական Դիակ թաղված հակոստը համընկնում էր անհետ կորած տղամարդու հակոստի հետ։ Մինչ այդ կասկադյալի տան եւ ավտոտոնակի խոզարկության բառնանման հետքեր էին հայտնաբերվել, որոնք ըստ դատագենետիկա կամ փորձակնության համընկնում էին դիակից վերցված փորձանմուշների հետ։ Հունիսի 14-ին Բալահովիդ գյուղի 25-ամյա բնակչի նկատմամբ սպանության մեгаդրանքով հետախուզում հայտարարվեց։ Տարված բացատրական աշխատանքի արդյունքում հունիսի 23-ին հետախուզողը ներգացավ ոստիկանության գոտայքի բաժին։ Նա ներգացվել նախաքննական մարմնին սپانսոյց համստով հարուցված քրեական գործի քննությունը շարունակվում է ցանոցում յենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ հայաստանի հանրապետության քրեական տվյալների օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճռով